Քաղաքացիները առօրյա գնումներ են կատարում։ Գումարի չափը ֆիքսվում է եւ արտացոլվում հարկային մարմինների բազայում։ Ընդհանուր ծավալը տեսանելի կլինի հունիսի տվյալներում։ Հաց, միս, միրգ, ոչ ալկոգոլային խմիչքներ, նպարեղեն, պահածո։ Տնօրենը մատնանշում է ամենամեծ պահանջարկ ունեցող ապրանքները։ Ընդհանուր առմամբ այս տարվա հունվար-մայիսին Հայաստանում 4.4 տրիլիոն դրամի առևտրաշրջանառություն է արձանագրվել։ Մենք անդադար ունենք առևտրի աճ։ Ճիշտ է, անցած տարին նախորդ տարվա համեմատ շատ ավելի մեծ էր աճը, քան հիմա։ Ամենալավ ամիսը եղել է ապրիլ ամիսը, որտեղ զատիկ է ընկել հենց այդ ամսվա ընթացքում։ 5 ամսում տպագրվել կամ դուրս է գրվել շուրջ 250 միլիոն հատ ՀԴՄ կտրոն եւ հաշվարկային փաստաթուղթ։ Տվյալը լուրերին տրամադրել են պետական եկամուտների կոմիտեից։ Սա գերազանցում է 2022-ին նույն ժամանակահատվածի ցուցանիշը։ Քանակով 19 միլիոն հատով կամ 8.4%-ով, իսկ գումարով 942 միլիարդ դրամով կամ 27.5%-ով։ Ուշադրության արժանի է այն հանգամանքը, որ գումարային աճը հիմնականում գրանցվել է ծրագրային ապահովման ոլորտում, մեծածախ առևտրի ոլորտում և ավտոմեքենաների առևտրի ոլորտում։ Եթե մեծածախ առևտրի ոլորտում գումարային մեծ աճ է գրանցվել, ապա մանրածախի պարագայում ավելի շատ ՀԴՄ կտրոններ են սկսել տպել, արձանագրում է Պեկնախագահի տեղակալը։ Մեր հարկ վճարողները մանրածախ առևտրով զբաղվող և հանրային սննդի ոլորտում գործնություն իրականացնող սկսել են ավելի շատ ՀԴՄ կտրոնները տրամադրել և բնականա տնտեսության ակտիվությունն էլ է ազդել այս աճի վրա։ Առևտրի ոլորտում գործունեություն ծավալողները նշում են, ամռանն ավելի մեծ ակտիվություն են սպասում, հաշվի առնելով, որ այդ շրջանում մարդիկ տարբեր միջոցառումներ են կազմակերպում, քաղաքից դուրս այցելում և սովորականից ավելի շատ գնումներ կատարում։ Նիկոլայ Ավետիսյան, Հովհաննես Քյոսեյան, Արման Թովմասյան, լուրեր։